Yeah, էս քույր քաղաքները տուր են։ Հա։ Դե Վարդն ու Ժասը։ Կարոտել ես։ Չէ, մտածամ դու շատ չկարոտես, չնեղվես, որ մենակ ես։ Մի անհանգստացի, մենակ չեմ ես։ Ես չեմ անհանգստանա, բայց ոնց որ Սյուզին լավ է, անհանգստանում ա քո համար։ Այսինքն, Այսինքն այդ գնաց ինչ ես ասել այդ աղջկան։ Ասել ես, որ նեղացնում եմ քեզ։ Լավ չես, Դավո։ Դե այդ աղջիկը ինձ խնդրում է, որ էլ չնեղացնեմ քեզ։ Անկապ խոսում ես։ Սյուզին տենց բան չէր ասի։ Հա որ։ Ընկեր Շալունց, արդեն ասեցի, որ հարմար չի։ Ասիա ջան, մարդու կյանքում ֆիզիկական ակտիվությունը շատ կարևոր է։ Քո կյանքում միակ ֆիզիկական ակտիվությունը ինձնից փախնելն է։ Հա, ես այդպես պարապում եմ։ Կարեն։ Դավիթ։ Էս ինչի տուն չեք գնացել։ Առավոտ չենք կարողանում դպրոց բերենք, հետո էլ չենք կարողանում տուն ուղարկել։ Ասիա ջան, ինչ ես կատաղել։ Տուն գնացեք, շուտ։ Մենք խոսալու բան ունենք։ Ինչ ունեք խոսալու։ Ինչ որ այա, մենակ մեզ ա վերաբերում։ Արդեն ինձ էլ ա վերաբերում։ Բան չկա, ընկեր Առաքել, զուտ կանգնած ենք էլի։ Ես գիտեմ ձեր զուտ կանգնելը, հատկապես ձեր։ Դավիթ, իմ հետ արի։ Լավ էլի, Ասիա ջան։ Ասեցի։ Իմ հետ։ Էս ինչ էր ուզում։ Աչքիս ուզում ա իմ պես դառնա։ Այսինքն, Դե ուզում ա ոտերը ջարդեմ։ Չի կարելի, արա։ Ոտերը ջարդելը։ Չէ, տենց բաների վրա ծիծաղալ չի կարելի։ Հա, այսինքն որ ասում եք չի կարելի, ձեզի նկատի ունեք։ Հա, պետք է բան ա, հակա մանկավարժական ա։ Ժիմը այսօր շատ դժվար էր, Հա, բայց մինչև վերջ արեցիր։ Դե հա։ Կարա էր ասել, որ ազատված ես ֆիզկուլտից։ Դե իմաստ չուներ։ Մեկը ասելու եք, որ անեի, չէ։ Ճիշտ ա, մեկը ասելու է, որ անեիր։ Բայց ինչի, ընկեր Շալունց, ախր գիտեք, որ սենց ա։ Սենց ոնց։ Դու ինչով ես պակաս մյուսներից։